Սուրբ մասունքներ։ Արագընթաց տարիներս ինչպես անցան չհասկացա, հնացել են ճամպրուկներս, նորի արժեքն էլ չիմացա։ Հին ճամպրուկում ինձ համար թանկ սուրբ մասունքներ ունեմ պահած, որոնցով ես մի ժամանակ ուրախացել եմ մանկացած։ Ընտանեկան լուսանկար, ուր մայրս էր ինձ գիրկն առած, ուներ զույգ հյուսք, թուխ ու երկար, արծաթ գոտին մեջքին կապած։ Ճամպրուկում մի հատիկ մոմ կա, մորս վերջին մոմն է թողած, ու մետաղյա մի մոմակալ, վրան նախշուն թելեր կապած։ Ինձ է թողել մոմն այդ վերջին, որ վառեմ ու աղոթք անեմ։ Մորս մրբունջն իմ ականջին, հիշողության տակ գիրկն ընկնեմ։ Գիշերային մութ երկնքում, երբ առկայծեն աստղերն հանգած, ես ինձ զգամ մորս գրկում, տաք համբույրից երջանկացած։ Իսկ երբ մրսեմ իմ հույզերից, մորս գործած շալը հանեմ, հուզվեմ նրա ջերմությունից ու դրանով ինձ բարուրեմ։ Վերցնեմ իմ հին ճամպրուկներից, մեկում թողնեմ հուշ նվերներ, թոռնիկներս այդ հուշերից հյուսեն երգեր ու հեքիաթներ, ու փոխանցեն ծոռնիկներիս իմ գրքերը իրենց թողած, ապավինեն խրատներիս, աղոթքներիս վեր խոյացած։